Սիրելի այլենակիցներ, ես էլ ձեր պես, այնտեղ կանգնած, ատամները սկրճտացնելը ասում էի, ադե հերիկա ելույթ ունենակ, հավատում էի, որ հրապարակը լցնելով, փողոցներ փակելով, բուհերում, քաղաքապետարաններում խաղաղան ազանդության ակցիաներ անելով, դոբերման ենթարկվելով, ձերբակալվելով, սա կգնա, ես էլ ձեր պես, գլխավոր շտաբի հայտարարության ժամանակ մտածել եմ, որ հաղթանակը մոտ է, ու գիշեր եմ անցկացրել Բաղրամյանում, հետո Դեմիրճանում, հիշում եք, չեմ հավատացել ընտրություններին, բայց ամեն ինչ արել ենք, բոլորս, քարոզել, համոզել, հետո տեսել ենք սրանց լկտի ծիծաղը ու կատաղել, բայց մեր կատաղությունը չար չի, մեր կատաղությունը արդարց ասումը, հայրենասեր մարդու արդարց ասում, ես եսոր, ելույթ չեմ ունենալու, ես եսոր եկել եմ զրուցելու, յուրականչուրիդ հետ, բոլորիդ հետ, այստեղ կանգնացների, ովքեր ամիսներ շարունակ, ձյան տակ, անձևի տակ, առանց տրտնջալու, պայքարել են, շատերի փոխարեն, բայց բոլորի համար, այստեղ կանգնած մարդիկ հասկանում են, որ Հայաստանի Հանրապետությունը Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորն է, բայց նույնքան էլ Արցախը Հայաստանի Հանրապետության անվտանգության գլավականն է, որովհետև այստեղ բոլորը հասկանում են, որ այնտեղ Կասկադում իրար ձեր ձեռքի բռնած սիրահար զույգի անվտանգության երաշխավորը Արցախի սահմանին ավտոմատը ձեռքին պիտ բռնած զինվորն է, ես այստեղ եկել եմ զրուցելու տունը կորցրած եղբայրներիս ու քույրերիս հետ, Շուշից, Հադրութից, Քարինտակից, Մարտունու Ասկերանի Մարտակերտի գյուղերից, բոլոր նրանց ու մաչկերի մեջ նայելով իշխանությունը ստում է ու չի համարձակվում ասել, որ մեր հայրենիքը օկուպացված է, պարզապես չեն ասում դա, վախենում են օկուպանտից, սխալվում են, պետք է վախենալ նրանցից, ովքեր երկու անգամ ու դեռ շատ անգամներ ծնկի են բերել օկուպանտին, Ղազանչեցոցի սպիտակ կամարների տակ աղոթած ու Հադրութում գերեզման թողած իմ այրենակեց նահակիցներից պտի վախենա, ես եկել եմ խոնարվեմ ու աղաչեմ, որ ինձ լսեն հարազատ կորցրած իմ եղբայրներն ու քույրերը, եկել եմ ներողություն խնդրեմ, որ ես կամ, իսկ իրենք չկան, եկել եմ ասեմ, որ իրենց հերոս զավակների պահած ու շահած հողը պատար-պատար մեծ ու փոքր կտորներով իրենց մեջքի հետևից ծախում են, սուտ է իրենց բերած կեղծ խաղաղությունից արյան հոտ է գալիս, ու այդ ծախելը անում են այնպիսի դեմքի արտահայտությամբ, կարծես բոլորիս փրկություն են բերել, մի բան էլ մեր վրա են մուննած գալիս, եկել եմ զրուցեմ պայքարից հիասթափված մեր ընկերների հետ, մարդկանց, ովքեր հասկանում են, որ Արցախյան հարցի լուծման բանալին ոչ Վաշինգտոնում է, ոչ Բրյուսելում, ոչ Մոսկվայում, այստեղ է Երևանում, բայց մեր ընկերները հոգներ են անհաջողություններից, մեզ դժվար են հավատում, կներեք,
Բայց դուք ինքներդ ձեզ պիտի հավատաք։ Գուցե ընդդիմությունը շատ սխալներ ունի, բայց ճանապարից հետ կաննելու տարբերակ չկա։ Հայրենիքի համար պայքարելիս ճամբի կեսից հետ չեն կանգնում։ Ախր 90-ականների սկզբին, ապրիլյանին, տղերքը ճամբի կեսից հետ չեն կանգնել։ Մինչև վերջ կռիվ են տվել։ Ախր մենք պիտի իրենց արժան լինենք։ Եկել եմ զրուցեմ ճարահատյալ արտագաղթող մեր հայրենակիցների հետ։ Նրանք նույնպես հասկանում են, որ Փաշինյանը ձեր է տալիս բոլորին, բացի հայերից։ Հասկանում են, բայց չեն հավատում, թե ինչ հզոր ուժենք մենք, համել ուր պիտի փախնենք մենք մեր խայտառակությունից։ Լավ ձեր տանը, որ Քրիսու տառականը հայտնվում, տնից փախնում եք, չէ, կսում եք Քրիսին ու տառականին։ Հատկացնում եք։ Ես եկել եմ զրուցեմ մեր խաբված քույրերի ու եղբայրների հետ, բոլոր նրանց, ովքեր 2018-ին ասում էին Արցախը տանք, հանգիստ ապրենք, բոլոր նրանց, ովքեր ուրախացան սեփական կետից բանակցություններ սկսողից, որը առանց Ղարաբաղի բանակցությունների սեղան չեր նստում։ Ժողովուրդ ջան, 4 տարի է անցել, ոչ միայն Արցախը բանակցային սեղանին չի, այլ Հայաստանը բանակցային սեղանին չի, առանց մեզ մեր ապագան են որոշում։ Բոլոր այն մարդիկ, ովքեր հավատացին, որ կարելի է Արցախի կարգավիճակի հարցը, Հայաստանի ու Ադրբեջանի միջև դեմարկացիա և դելիմիտացիայի հարցը, Թուրքիայի հետ հարաբերությունները զատել, որևէ կերպ չքննարկել Արցախի ինքնորոշման իրավունքի հետ, այդ մարդիկ խաբվեցին, բոլոր նրանք, ովքեր երկրորդ շանս տվեցին այս խունտային, անցյալ տարի հունիսին հավատացին խաղաղությանը, բայց նոյեմբերի 9-ից մինչև այսօր այդ խաղաղության դարաշրջանի արշալույսին մենք նորից հայրենիք ենք կործել ներքին հանդում, փարուխում, կարագլխի մատույցներում, տասնյակ զոհեր ենք տվել ու տասնյակ գերիներ։ Բոլոր նրանք, ովքեր ուրախացան, որ մեր զինվոր տղերքը կլումնիկ ու խորոված են ուտելու, հիմա մեր բանակի պարծանք հատուկ ջոկատայիններին, մեր սպեցին, սրանք մաքրու ու շորեր են հարցնում, մի հատ էլ դրամասին ռեպորտաժ են սարգում։ Այդ մարդիկ չեն ուզում հավատալ, որ Արցախի լուծման միակ հայանպաստ տարբերակը Մինսկի խմբի համանախագահաների կողմից հայտարարված հիմնարար սկզբունքներն են։ Այդ չմարտսկի Հայաստանում դրանից չի խոսում, Տոդրսում, Բրյուսելում ոնց է դրանից խոսելու։ Մեր զրույցի ավարտին դուք ինձ կհարցնեք, բա ինչի ես վստահ, որ այս անգամ հաջողության ենք հասնելու։ Ես ուրիշ բան գիտեմ, որ չպայքարենք, հաստատ հաջողության չենք հասնի։ Ամեն ոտքի կախնող հայը շանս է, ամեն դիվանից վեր կեցող, լայվ անջատող ու փողոց իջնող հայը շանս է, ընտանիքում, աշխատավայրում, փողոցում քարոզող հայը շանս է, մեզ մի բան է մնում, հավատալ իրար, ախր մենք իրար խաբել չենք կարող։ Այս շարքերում, ինչպես և շատերի դեպքում, կանգնած են մայրս, կինս, ընկերներս ու շատ այլ ընկերներ, որոնց հետ դեռ անձամբ ծանոթ չեմ։ Մենք չենք կարող պարտվել, որովհետև մենք կործնելու բան էլ չունենք, հայրենիքից ավելի թանկ ինչ պիտի կործնենք, ինչից վախենանք, բանից,
Տուգանքից։ Չէ, մենք չենք վախենալու։ Թող վախենան հայրենիքը ծախողները։ Թող վախենան հայրենասեր ու արժանապատիվ մարդու ծախումից։ Թող վախենան ոտքի ելած հայից, ոտքի Արցախ, ոտքի Հայաստան, ոտքի, ոտքի։